կբերի դրա դեմ պայքարին, այսինքն նաև արդյոք վերհանվում են պատճառները ամենակարևորը, որ հենց դրա դեմ պայքարը տարվի, խնդրեմ։ Երևի կամ վերջից իրականում այս ամենատարածված հարցն է, հա, ինչու ունենք բռնություն կանանց նկատմամբ, որովհետև ունենք անհավասարություն, հա, եւ այս ամբողջ ռազմավարությունը հենց ուղղված է այդ անհավասարության եւ խտրականության մեղմացմանը, հա, դրա տարբեր դրսևորումներին, այսինքն տարածված կարծիք կարող է թվալ, որ աղքատությունն է կամ այլ պատճառներ եւ փորձենք դրա դեմ պայքարել, բայց դա բռնության պատճառը չի, բռնության պատճառը այդ անհավասարությունն ու ուժն ու իշխանությունն է, որ առհասարակ կա կանանց նկատմամբ։ Հիմա եթե ասենք, որ դրան այս ամբողջ ռազմավարությունը այո ուղղված է հենց այդ ուժի եւ իշխանության եւ անհավասարության խզվածքի վերացմանը։ Թերևս կարծում եմ այս վերջերս համենայն դեպս այդ հարցը ուղղված չէր, որ արհեստական օրակարգ է, երևի 17 թվականին կարողացանք փարատել նաև այդ տեսակետը, երբ ընդունվում էր ընտանեկան բռնության մասին օրենքը, առաջին օրենքը դեռ, որ դա արհեստական օրակարգ չի եւ կանայք ամեն օր են տուժում բռնության տարբեր դրսևորումներից։ Ես կարող եմ տարբեր վիճակագրություններ բերել պետական մարմինների կողմից, հասարակական կազմակերպությունների, բայց միայն ասեմ, որ նախորդ տարի մենք ունեցել ենք հենց բռնության հիմքով 9 կնոջ սպանություն, հա, կարծում եմ սա եւ սրանք միայն հայտնի սպանության դեպքերն են, որոնք ԶԼՄ-ների կողմից են, այսինքն մենք նաև փորձում ենք մշտադիտարկել այդ դեպքերը, մամուլում հայտնված դեպքերն են։ Ես վստահ չեմ, հնարավոր է եւ ավելի բարձր լինի այդ թիվը, այն դեպքերը, որոնք առհասարակ օրինակ չի արձանագրվել բռնություն, բայց վրա է հասել մահ կամ ինքնասպանության են դրդել, այսինքն այս վիճակագրությունը պետք է հաշվի առնենք, հա, որ թերևս բռնությունը այո հանգեցնում է նաև կանանց մահացության եւ սպանության եւ տալ այդ քաղաքական գնահատականը, որ կանայք սպանվում են բռնությունից մեր երկրում։ Ես մի քանի ուղղակի նաև թվեր նշեմ, որ շատ հաճախ նաև տարբերություն ենք տեսնում օրինակ քննչական կոմիտեի կողմից եւ քաղաքասարակության տված ցուցանիշներում եւ շատ հաճախ դա անգամ կրկնապատիկն է, հա, եթե հիմա հստակ թիվ չեմ կարող նշել քննչական կոմիտեի, բայց մոտ 2000 դեպքի մասին են օրինակ միջինը, չէ, կարծես թե արձանագրում քաղաքասարակություն, այլ կազմակերպությունները, որոնք աջակցություն են մատուցում, նրանք արձանագրում են համարյա դրա կրկնակին։ Եվ դա պայմանավորված է նրանով, որ եւ հենց այս ռազմավարության կարևոր բլոկերից մեկն է նաև արձագանքի ամրապնդումը, որ նաև փորձեցինք այդ վերապրածակենտրոն մոտեցումը ներդնել նաև արձագանքման շրջանակներում, դարձնելով թե ծառայությունները ավելի հասանելի եւ ավելի ներառական, բայց նաև ինչպես Տիկին Բոստանչյանն էլ նշեց, այդ վերապատրաստումների միջոցով իրազեկելով, որ սրանք ուղղակի կենցաղային բռնության դեպքեր չեն, սրանք հստակ նպատակաուղղված բռնության ցիկլային բնույթ ունեցող դեպքեր են եւ արձագանքն էլ չի կարող լինել այնպիսին, ինչպիսին է օրինակ սովորական բռնության դեպքի համար, հա, պետք է հստակ մասնագիտացված մոտեցում թե իրավապահ, թե դատական եւ թե ծառայություններ մատուցողների կողմից։ Իսկ եթե անգամ հստակ վիճակագրություն, եթե անգամ չունենաք, այդուհանդերձ հետաքրքիր է պատկերը, հա, բռնության որ տեսակն է ավելի գերակշռում, ֆիզիկական, հոգեբանական, նաև տնտեսական բռնություն ունենք։ Նաև սեռական բռնություն ունենք, իրական դժվար կլինի ինչ-որ մեկը առանձնացնել, համենայն դեպս ավելի դիմում են հենց ֆիզիկական բռնության դեպքերով կանայք, բայց դա չի նշանակում, որ պատճառն այն է, որ միայն դա է դիտարկվում բռնության տեսակ։ Դե հենց դա էի ուզում նշել, այո, դա է շատ հաճախ դիտարկվում եւ նաև ընկալումը, որ հոգեբանական բռնությունը այդ ճնշումները, այդ նվաստացումները եւս բռնությունն է, ցավոք սրտի շատ հաճախ նաև խորհրդատվությունների ժամանակ ենք հասկանում, որ կանայք չեն նույնականացնում դա։ Ես կուզեմ նաև խոսել սեռական բռնության մասին, որովհետև սա մի առհասարակ թեմա է, որի մասին մենք չենք խոսում ընտանեկան բռնության նաև կոնտեքստում, որ եւ նաև սա իմ փորձը որպես ծառայություններ մատուցող, նաև ես 5 տարի աշխատել եմ դեպքերի հետ, կարող եմ նշել, որ ամեն 4-րդ կնոջ մոտ մենք նույնականացնում ենք նաև ամուսնական բռնաբարություն, որի մասին ինը չի խոսում առհասարակ, բայց հստակ այդ
վարքի պատեռները, տրավման, որ արձանագրվում է կնոջ մոտ, վկայում է նաև սեռական բռնության մասին, ընտանեկան հարաբերություններում, որը խիստ տարբերվող է այլ միջավայրերում սեռական բռնության դրսևորումներից։ Դրա համար ձեր հարցին գուցեև վիճակագրությունը ցույց է տալիս, որ ավելի շատ ֆիզիկական բռնությունն է, համենայն դեպս ոստիկանության եւ իրավապահ մարմինների կողմից, բայց նաև դա նրանից չի, որ չունենք հոգեբանական կամ տնտեսական կամ սեռական բռնություն։ Եվ նորից եմ կրկնում, երբ իրականացնում էինք ռիսկի գնահատում, առհասարակ կնոջ կողմից չի մատնանշվում բռնության այլ տեսակները։ Մինչդեռ նորից եմ կրկնում, տրավմատիկ իրափորձը վկայում է, որ միանշանակ մենք գործ չունենք միայն ֆիզիկական դրսևորումների հետ բռնության։ Բոստան ջան, պետք է խնդրեմ արդեն այստեղ